Բարև ձեզ, սորագիրը շարունակում է արտակարգ ռեժիմով աշխատել, լսենք նորությունները մամուլի եւ վերադառնանք մեր թրույթին։ Դատավոր Աննա Դանիբեկյանը կրկին արձակուրդ է վերցրել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով հաջորդ դատական նիստը նշանակվել է մայիսի 8-ին։ Պանորամա AM-ին այս մասին հայտնել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի աշխատակազմը։ Ստացվում է, որ հաջորդ նիստը չնայած խափանման միջոցը փոխելու վերաբերյալ փաստաբանների ներկայացրած երկու տարբեր միջնորդություններին, որոնք պետք է քննվեին անհապաղ, կկայանա ավելի քան 20 օր անց, գրում է կայքը։ Պատճառը դատավոր Դանիբեկյանն այդ ընթացքում արձակուրդ է վերցրել։ Ապրիլի 20-ից մինչև մայիսի 7-ը դատավորը կրկին հերթական արձակուրդում է, ասել են աշխատակազմից։ Կայքը հիշեցնում է, որ այս գործով վերջին անգամ նիստ էր նշանակվել մարտի 17-ին, որը դատավորի վատառողջ լինելու պատճառով չէր կայացրել։ Դատավոր Աննա Դանիբեկյանը մարտի 13-ից անաշխատունակության թերթիկ էր վերցրել, աշխատանքի վերադարձել միայն նախօրեին։ Դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ վերջին դատական նիստը տեղի է ունեցել մարտի 10-ին, իսկ մարտի 17-ին դատարանը պետք է քններ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանավորումը անձնական երաշխավորությամբ փոխելու միջնորդությունը, սակայն մինչև օրս դատական նիստ չի եղել։ Փաստաբանական թիմը պատրաստվում էր ներկայացնել անձնական երաշխավորությամբ ազատ արձակելու միջնորդությունը, հիշեցնում է կայքը։ Պոլիտիկեյը զրուցել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանի հետ, վերջինս նշել է, որ ստեղծված իրավիճակը երգիծական չէ։ Ակնհայտ է, որ ձգձգվում է ոչ միայն դատական գործընթացը, այլև խափանման միջոցի փոփոխության հարցի քննությունը։ Սրանք ակնհայտորեն կանխամտածված գործողություններ են, բայց այստեղ Դանիբեկյանի խնդիրը չէ։ Աննա Դանիբեկյանը կարող է գնալ վիրահատվել, ինչպես ցանկացած այլ անձ, կարող է ունենալ հետվիրահատական շրջան, որը կարող է ծանր անցնել կամ ոչ այնքան, նկատել է փաստաբանն ու շարունակել։ Նման իրավիճակների համար օրենքը նախատեսել է, թե ինչպես պետք է վարվի դատարանի նախագահը, եթե դատավորը առողջական կամ այլ խնդիր ունի, բայց որևէ մեկի խափանման միջոցի հարցը պետք է քննվի։ Օրենքը նախատեսել է սա, ԲԴԽ որոշումը նախատեսել է սա, նշել է փաստաբանը։ Ըստ օրենքի միջնորդության քննության գործը դատարանի կողմից պետք է վերահանձնվի նույն դատարանի մեկ այլ դատավորի, ընդ որում դատարանի նախագահը չի կարող կամայական ընտրել, այլ դա անում է էլեկտրոնային համակարգը, բացատրել է փաստաբանը։ Ըստ փաստաբանի, այստեղ Աննա Դանիբեկյանը չէ գլխավոր իրավախախտը դատարանի նախագահ Արթուր Մկրտչյանն է եւ հենց իր հարցն է, որ առաջին հերթին պետք է քննել։ Արթուր Մկրտչյանը պետք է պատասխան տա, ասել է Ալումյանը, պնդելով, որ դատարանի նախագահ Արթուր Մկրտչյանը ինչպես ծառայել է նախկին իշխանություններին, այդպես էլ ծառայում է այսօրվա իշխանություններին։ Փաստաբանը հիշեցրել է, որ հենց նրա ձեռքի տակով են անցել հացբերողի Արթուր Սարգսյանի, ինչպես նաև Բուդաղյանի սպանության եւ մի շարք այլ աղմկահարույց գործեր, որոնց համար նա նոր իշխանությունների օրոք եւս պատասխանատվության չի ենթարկել։ Փաստաբանը կարծում է, որ հենց նոր իշխանություններին ծառայություններ մատուցելու դիմաց է, որ նախկին գործերով նա պատասխանատվության չի ենթարկվում։ Հրապարակը գրում է, արդեն 2 շաբաթ է հայերը ինչպես տերմինալ ամերիկյան տրագիկոմեդիայի հերոսը ապրում են Դոմոդեդովո օդանավակայանում, բայց հայկական տրագիկոմեդիայի հերոսները, ի տարբերություն ամերիկյանի, ունեն թռիչքի համար անհրաժեշտ փաստաթղթերը, սակայն հայրենիքը հրաժարվում է նրանց ընդունել։ Հայրենիքը չունի նրանց մեկուսացնելու ու 14 օր կարանտինի մեջ պահելու պայմաններ։ Ուստի թողել է օտար ամայի ճամփեքին։ Իդեմս վարչապետի խոսնակ Մանե Գևորգյանի հայրենիքն ասում է Ռուսաստանում մնացած իր քաղաքացիներին, որ կառավարությունը փորձում է համապատասխան կացարանի հարց լուծել, որ կազմակերպի մեկուսացումը համապատասխան ժամկետով։ Սա ասվել էր 1 շաբաթ առաջ, ապրիլի 10-ին առավոտի հարցմանը ի պատասխան, հիշեցնում է հրապարակի կայքը ու ներկայացնում, որ նախօրեին վարչապետի խոսնակը հրապարակի հարցին, թե երբ պատրաստ կլինեն մեկուսացման պայմանները, նշել է, ընթացքի մեջ է
կազմակերպվում է, կոնկրետ բան չենք կարող ասել։ Մանե Գևորգյանը հիշեցրել է, որ քաղաքացիների բոլոր կարիքները հոգում է դեսպանատունը, սննդի, գիշերակացի, իսկ եթե նրանք հրաժարվում են գնալ հյուրանոցներ, իրենք ոչինչ անել չեն կարող։ Նա նաև չգիտեր, թե քանի հոգու համար են կարանտինի պայմաններ ապահովելու։ Թերթի տեղեկություններով մոտ 3000 քաղաքացի արդեն ցանկություն է հայտնել վերադառնալ Հայաստան։ Ըստ Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան տվյալների, երեկվա դրությամբ մոտ 135 հոգի օդանավակայանում էր, մոտ 300 մարդ էլ դեսպանատունը տեղավորել է հյուրանոցում։ Փաստորեն այս պահին 435 հոգու 14 օրով մեկուսացնելու պայման է պետք ապահովել, որ մեր պետությունը ի վիճակի չէ կատարել, արձանագրում է կայքը։ Օրագիրն է եթերում, ես հիշեցնեմ, մենք աշխատում ենք արտակարգ եւ հեռավար ռեժիմով եւ այսօր միացել ենք սահմանադրագետ Գոհար Մելոյանին, շնորհակալ եմ Տիգին Մելոյան մեզ միանալու համար։ Նմանապես։ Նորություններից լսեցինք, փաստորեն վերջապես հայտնի է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով դատաքննության օրը, այն մայիսի 8-ին է նշանակվել։ Եվս մոտ 20 օր պիտի սպասեն, փաստորեն փաստաբանական խումբը պիտի սպասի միջնորդությունը խափանման միջոց կալանավորումը ներկայացնելու, քննարկելու համար եւ արդեն մարտի 17-ից ի վեր փաստորեն ստացվում է մինչեւ մայիսի 8-ը դատական նիստ չի կայանում, եթե նայենք մարդու իրավունքների տեսանկյունից, սա ինչ խնդիր է, որովհետեւ գիտենք խափանման միջոցի հարցը անհապաղ քննության ենթակա հարց է։ Տվյալ իրավիճակը իրապես ես գնահատում եմ բավականին մտահոգիչ, որովհետև եթե անգամ վերանանք երկրորդ նախագահի անձից, որպես մեղադրյալի կարգավիճակ ունեցող անձ, նրա նկատմամբ դատական իշխանության կողմից դրսևորվող վերաբերմունքը եւ ինչպես ներպետական, եւ այնպես էլ միջազգային կարգավոր մարդու իրավունքների նվիրված կարգավորումների տրամաբանության եւ շրջանակներից արդեն բոլոր հնարավոր շրջանակներից դուրս է գալիս, ինչ է տեղի ունենում տվյալ դեպքում մեղադրյալ կարգավիճակում հանդես եկող երկրորդ նախագահի պաշտպանական թիմը դիմում է միջնորդությամբ նրա խափանման միջոցը փոփոխելու վերաբերյալ եւ հնարավորություն չի ունենում դատական նիստի այսինքն դատական նիստի կազմակերպելու եւ մասնակցելու, որպեսզի հետագա ընթացքին որևէ ճակատագրի արժանանա, այդ միջնորդությունը ընդհանրապես դատական իշխանությունը իդեմ կոնկրետ դատավորի որդեգրել է խուսափողական քաղաքականություն։ Ինչու է առավել մի քանի պատճառներ կարելի է նշել, ինչու է առավել վտանգավոր եւ մտահոգիչ այս իրավիճակը։ Նախ կարելի է ասել, որ մի շարք եւ մասնագիտական հանրության շրջանակներում եւ զանգվածային լրատվական միջոցների կողմից բարձրաձայնվում է տվյալ գործի վարույթում գտնվող գործի քաղաքական նրբերանգներ ունենալու հանգամանքը։ Հենց դրանից ելնելով էլ դատական իշխանությունը իդեմ կոնկրետ դատավորի պետք է առաջին հերթին շահագրգռված լինեն տվյալ գործով օբյեկտիվ քննությունը, ինչպես նաեւ դատավարությունը ապահովելուն, բացի այդ շատ կարևոր է հաշվի առնել կոնկրետ մենք այս օրերին ինչ իրավիճակում ենք գտնվում, Հայաստանի Հանրապետությունում հայտարարված է արտակարգ դրություն, հիմք ընդունելով արտակարգ իրավիճակի հիմք ծառայացած կոնկրետ վիրուսը, նոր կորոնավիրուսը, վրա նաև ամբողջ աշխարհում է պանդեմիա հայտարարված, այս առիթով Եվրոպայի խորհրդի խոշտանգումների եւ անմարդկային վերաբերմունքի արժանապատվություն նվաստացնող կամ անմարդկային վերաբերմունքի կանխարգելման եվրոպական կոմիտեն շատ ուշագրավ է, որ հենց մարտ ամսին հայտարարությամբ էր հանդես եկել անազատության մեջ գտնվող անձանց նկատմամբ սկզբունքների վերաբերյալ, նրանց նկատմամբ կիրառող եւ ըստ էության դա ԵԽ պետություններին ուղղված կարելի ասել կոչեր, որպեսզի առավել ուշադրությամբ մոտենան այս խոցելի խմբին անձանց եւ մի շարք խմբերի էր առանձնացրել եւ մի շարք սկզբունքներ առանձնացրել եւ կարելի ասել կոնկրետ այս դեպքում երկրորդ նախագահի նկատմամբ դրանք ուղղակիորեն կիրարկել են, օրինակ ըստ պանդեմիայի առողջապահության համաշխարհային կազմակերպությունը գտնում է, որ հատկապես
հատկապես վարակի թիրախավորման կետում են գտնվում 60 անձինք։ Սա առողջության տեսանկյունից մի սկզբունքի համատեքստում է տեղավորվում, հատկապես որ այս կալանքին նախորդել էր կոնկրետ հուշահաստատությունում նախաշխատման պրոցեսը։ Փաստորեն երեք իմացանք, որ դատավոր Աննա Դանիբեկյանը վերադարձել էր աշխատանքի, ստացվեց շատ կարճ ժամանակով եւ կրկին արձակուրդ էր գնացել։ Մի տեսակ տպավորություն է, որ Տիկին Դանիբեկյանը փորձում է խուսափել այս գործից, գուցե հրաժարվել, բայց կարծես նրան թույլ չեն տալիս, որովհետև մի դեպքում անհասկանալի է անընդհատ ինչ որ պատճառաբանություններով գործը քննության չի ենթարկվում, մյուս կողմից էլ չի նշանակվում նոր դատավոր, որովհետև գիտենք կարգավորումները, գիտենք ԲԴԽ-ի որոշումը, որ նման դեպքերում նույն դատարանի որևէ այլ դատավոր է նշանակվում եւ էլեկտրոնային ընթացակարգով ընտրությունը կատարվում է։ Այս դեպքում ինչ տպավորություն ունեք։ Իդու չասացի, հա, սա թողնում է ամբողջությամբ ինչ որ խուսափողական քաղաքականության տպավորություն, որը ընդհանրապես հա պատիվ չի բերում ոչ դատական իշխանությանը, ոչ բարձրագույն դատական խորհրդին եւ կարծում եմ պետք է այս բոլոր մարմինները միասնական շահագրգռված լինեն, հա, հատկապես այդ գործի շրջանակներում, որը գտնվում է եւ հանրության եւ միջազգային կառույցների ուշադրության ներքո, այստեղ հնարավորինս մաքսիմալ օբյեկտիվ ապահովեն հա գործի արտադատականությունը եւ այսպիսի ընթացակարգային խութերի տեղի չտային, իսկ ընթացակարգային խութերը արդեն անցնում են բոլոր հնարավոր սահմանները, հա, իրապես եթե քրոնոլոգիական վիճակագրորեն հետ հայացք ենք նետում, նույն դատավորի կողմից, հա, հետաձգման դրդապատճառները կամ ներկայանալը մեկ օր անց կրկին արձակուրդի ինչպես նշեցիք, բավական մտահոգությունների մարդու իրավունքների եւ դատավորի կողմից լիազորությունների իրականացման տեսանկյունից մտահոգությունների տեղիք է տալիս։ Եվ այս դեպքում հա նորմալ պայմաններում, իրավական պետության պայմաններում այս իրավիճակում ինչպիսին պիտի լիներ դատական համակարգի արձագանքը, այսինքն կարգավորվելու ինչ որ մեխանիզմներ կան, բայց դրանք չեն կիրառվում, փաստացի մենք դա ենք տեսնում։ Մենք այո, ես կարող եմ չեմ խուսափի ասել, որ ինչպես տարաբնույթ իրավիճակներում կրկին այս դեպքում եւս երկակի ստանդարտների կիրառման ենք, հա, ականատես լինում, երբ որոշ դեպքերում արկա լծակներից օգտվում են եւ մեխանիզմներից հարուցում են կարգապահական վարույթներ դատավորների նկատմամբ եւ ընթացք է տրվում, հա, կոնկրետ գործունեության կամ անգործությանը դատավորի, իսկ այս դեպքում ընդհանրապես, հա, ինչ որ ամբողջ համակարգով որդեգրվել է արհամարական, այսինքն արհամարական չէ, հա, անգործություն է որդեգրվել, եւ դատավորի լիազորությունների եւ հայեցողության շրջանակում է ընդհանրապես այս քրեական գործը թողնվել, հատկապես այն պարագայում, ինչպես նշեցի, երբ իմ ըստիս, հա, իմ գնահատմամբ, երբ արկա է այնպիսի գործ, ընդհանրապես գործ, որի հետ կապված վարույթ է, դատավարություն է ընթանում եւ արկա են քաղաքական նրբերանգներ, ամբողջ համակարգը պետք է շահագրգռված լինի, որպեսզի մինիմալացնի, հա, այդ քաղաքական նրբերանգների վերաբերյալ ապացուցողական գործողությունների արկայությունը։ Եվ Տիկին Մելոյան, այս հարցը գուցե ոչ այնքան իրավական է, բայց ուշագրավ է, որ դատական հաջորդ նիստը նշանակվել է մայիսի 8-ին, Շուշիի ազատագրման օրն է, գիտենք, եւ Արցախի առաջին նախագահ, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ինքը հենց այդ գործողության մասնակից ու կազմակերպիչ է եւ բարոյական հարթությունից սա որքանով է ընդունելի այդ օրը նիստ նշանակել եւ արդյոք բացառված չէ, որ այդ նիստն էլ կհետաձգվի կամ գուցե դատավորը ինքնաբացարկ ներկայացնի, այսինքն այդ օրը պիտի դատեն մարդուն, որը այդ գործողությունների մասնակից է։ Զուտ կարող ենք այս դեպքում, ինչպես դուք թվարկեցիք, հա, ինչ որ տեսությունների, ենթադրությունների տեսության դաշտ գնալ եւ ենթադրել, կարծում եմ, պետք է սպասենք եւ լիահուսնենք, որ վերջի վերջո հնարավորություն կունենա պաշտպանական թիմը իրացնելու իրենց պաշտպանյալի իրավունքների ապահովումը եւ որոշակի արդյունքի, հա, հասնելու դատավորներ մինչ այդ գոնե
չնայած բավականին բազմազան կոչերին ականջալուր կլինի մասնագիտական համայնքին եւ կորոշի գոնե այդ օրը այդ լիազորությունների իրականացումն ապահովել, ինչպես հարիր է դատական իշխանության ներկայացուցչին։ Եվ Տիկին Մելյան, խոսեցինք դատական համակարգի արձագանքի մասին, մասնավորապես ԲԴԽ-ի անգործության, հետաքրքիր է մենք ունենք բոլորին այլ պատկեր, երբ խոսքը այլ դատավորների մասին է եւ մասնավորապես դատավոր Ալեքսանդր Ազարյանի մասին, գիտենք կարգապահական վարույթ հարուցեց Արդարադատության նախարարությունը նրա նկատմամբ 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանի գործով դատական փակ նիստի ընթացքում հնչեցված ինչ-որ մտքի կապակցությամբ դուք ինչպես եք գնահատում այս երկակի ստանդարտը եւ առհասարակ սա առաջին դեպքը չէ, երբ ըստ էության իշխանության քաղաքական գծին հակառակ որոշում կայացրած դատավորները տարբեր պատժի են ենթարկվում, տարբեր մեխանիզմներով, մի դեպքում նաեւ գիտենք քրեական գործեր հարուցվել եւ այլն, եւ դատավոր Ազարյանի նկատմամբ էլ Facebook-յան այդ հարձակումներ եղել, հիմա էլ ունենք արդեն այս վարույթը։ Դա ինչպես կրկին պատահական չնշեց չխոսեց երկակի ստանդարտների մասին, սա եւս հենց առաջին հերթին խոցում է դատական իշխանության արժանապատվությունը, որովհետեւ դատական իշխանության եւ հեղինակություն ինքն է շահագրգռված ապահովել իր բարձր հեղինակությունը հանրության շրջանակներում, այո այս երկակի ստանդարտները մարդկանց մոտ արդեն մտահոգություններ են առաջացնում ընդհանրապես դատական իշխանության գործունեության ապահովման վերաբերյալ, երբ մի դեպքում ունենք լիովին անգործության իրավիճակ, մեկ այլ դեպքում մի դատավոր ով առավել բարձր հեղինակություն ունեցողն է եւ դա զուտ խոսքեր չեն, կոնկրետ սոցիոլոգիական վիճակագրական հարցումների համակարգ է առկա, դա հետքորդի մասին է, երբ կոնկրետ օրինակ դատավոր Ազարյանն այս դեպքում առավել բարձր վարկանիշ ունեցող դատավորներից է համարվում, նրա նկատմամբ տարաբնույթ գործերի համատեքստում բոլորս ականատես ենք լինում տարաբնույթ ճնշումների եւ սա առաջին դեպքը չի, ինչպես նշեցիք, դրան էլ են նախորդել եւ ոչ միայն դատավոր Ազարյանը, եթե հիշեք դատավոր Գրիգորյանի նկատմամբ էլ շատ մի շարք օրենսդրական կարգերի եւ կարգավորումների խախտմամբ տեղի ունեցած օպերատիվ գործունեություն տեղի ունեցավ հիրավի որպես մասնագիտական համայնքի եւ քաղաքասարակության ներկայացուցիչ ես կարող եմ ասել, որ այս ընդհանրապես պատիվ իհարկե չեն բերում դատական իշխանությանը նմանաբնույթ երևույթները եւ պետք է ինչ որ պահի կանգ առի կոչի ականջալուր լինեն եւ փորձեն վերանային իրենց գործունեությունը անկախ իրենց վերաբերմունքից, անձի պետք է անձերից վերանալ եւ համակարգի հեղինակության մասին մտածել, հատկապես մեր երկրի իրավական բաղադրիչի մասին, որովհետեւ վերջին շրջանում անգամ պարբերաբար է, իրավական սկզբունքները ոտնահարում, որ հիրավի կարծում եմ արդեն իրավական անվտանգության խնդրի բարձրացման առջև ենք կանգնում։ Եվ Տիկին Մելյան, այս փաստերը, խնդիրները արձանագրում են երկրի ներսում մասնագետները, բայց կարծում եմ դրա մասին տեղյակ են նաև մեր միջազգային գործընկերները եւ առաջիկայում արդեն գրեթե բոլորն են խոսում, որ ունենալու ենք մարդու իրավունքների եվրոպական դատարանից եկող որոշումներ, որոնք պատիվ չեն բերելու Հայաստանին, այ մեր միջազգային հեղինակության եւ ինչպես դուք եք նշում իրավական անվտանգության տեսանկյունից այս ամենը ինչ հետևանք է թողնելու այս process-ները եւ նաեւ այն ամենը ինչ տեսել ենք սահմանադրական դատարանի շուրջ, այսինքն մի ամբողջ համալիր։ Բնականաբար սրանք երկարատև գործընթացներ են եւ գնալով եւ ներկայումս ճիշտ է աշխարհը այլ կոնկրետ պանդեմիայով պայմանավորված ուշադրության կենտրոնում է աշխարհի գտնվում այլ հարցեր, սակայն բնականաբար այդ ամենը անցնելու է վաղ թե ուշ եւ կրկին իրավական պետության գրավական հանդիսացող բոլոր հանգամանքները մշտապես այս հարցերը բարձրաձայնվելու են, մարդու իրավունքները ամեն դեպքում առաջնային դիրքում են գտնվելու եւ եվրոպական կառույցների եւ կոնկրետ պետությունների մասնագիտական համայնքների կողմից ինչ է գնալով օրինակ եթե մեր
երկրի վիճակագրությունն ենք ուսումնասիրում, եվրոպական կառույցները անկախ ինչքան էլ փորձում են հնարավորինս պահպանել ջերմ եւ բարեդրացական հարաբերությունները օրվա իշխանության հետ, արդեն արձագանքները կոշտանում են, հա։ Եվ բնականաբար, եթե երկու ստեյք է վերլուծենք, օրինակ նույն մեր իշխող ուժի կողմից էլ արձագանքները այն պարագայում, երբ էլի կոնկրետ, հա, երկրորդ նախագահի գործի դեպքում Սահմանադրական դատարանը դիմեց միջազգային կառույցներին, այս դեպքում Վենետիկի հանձնաժողովի եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքներին, այն դեպքում երբ կարելի էր ակնկալել, հա, որ իշխող ուժը պետք է ողջուներ այս քայլը Սահմանադրական դատարանի, քանի որ հեղինակավոր միջազգային կառույցների խորհրդատվական կարծիքներ կոնկրետ գործով ներկայացվելու, բավականին կոշտ արձագանքի ականատես եղանք, բավականին անսպասելի, հա, արձագանքների ականատես եղանք եւ կրկին, հա, այս երկու կառույցները կրկին հետաձգել են իրենց ժամկետը, իրենց կարծիքը եզրակացությունը ներկայացնելու, դեռևս պետք է հունիս ամիսն է, եթե կրկին չհետաձգվի, պայմանավորված աշխարհում տիրող իրավիճակով, արդեն կոնկրետ գործի վերաբերյալ Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի համատեքստում ականատես կլինենք հա մասնագիտական հերթական եզրակացություններին, սակայն այս ընթացքում էլ, հա, կոնկրետ օրինակ դատավորի կողմից տեղի ունեցող անգործության համատեքստում եւ այլն արձանագրվում են մարդու իրավունքի դատական պաշտպանության եւ մի շարք այլ կոնվենցիոնալ իրավունքների իրականացման խոչընդոտման դեպքեր, որոնք հետագամ կարծում եմ այս ամենը նվեր է կոնկրետ այս գործի շրջանակներում երկրորդ նախագահի պաշտպանական թիմի համար, որոնք իրենք հետագայում եվրոպական դատարանում անպայման իրացնեն, հա, եւ կներկայացնեն որպես փաստական հանգամանքներ այս գործի կոնտեքստում։ Հասկանալի է, Տիկին Մելոյան, ինձ հուշում են, որ զրույցը պետք է ընդհատենք, եւս մի քանի նորություն լսենք եւ վերադառնանք։ Շնորհակալ։ Չնայած կորոնավիրուսի տարածման հետ կապված իրավիճակին, Ղարաբաղյան հակամարտության լուծման ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Պանորամայի փոխանցմամբ այս մասին ասել է Ռուսաստանի ԱԳՆ-խոսնակ Մարիա Զախարովան ասուլիսի ժամանակ։ Իսկապես, չնայած կորոնավիրուսին, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ուղղությամբ աշխատանքները շարունակվում են, մեջբերում է կայքը, նշելով, որ Զախարովան հիշեցրել է վերջերս Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը բանակցություններ է վարել հայ եւ ադրբեջանցի գործընկերներ Զոհրաբ Նացականյանի եւ Էլմար Մամեդյարովի հետ։ Վերանայել են հարցեր կապված Արցախյան կոնֆլիկտի հետ։ Կողմերի հետ կանոնավոր շփումներին աջակցում են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, ինչպես նաեւ գործող նախագահի հանձնական ներկայացուցիչ դեսպան Կասպեր Շիկը, նշել է Զախարովան։ Նա ընդգծել է, որ հանդիպումների ընթացքում անդրադարձ է կատարվում կորոնավիրուսային վարակի թեմային եւ դրա ազդեցությանը բանակցային գործընթացի վրա, ինչպես նաեւ քննարկվել են Ղարաբաղյան կարգավորման որոշ հարցեր, սահմանային իրավիճակի, շփման գծում տիրող վիճակի վերաբերյալ։ Մանրամասն տեղեկություններ ըստ Զախարովայի կարելի է գտնել ԵԱՀԿ պաշտոնական կայքում։ 168-ը գրում է, որ Հայաստանին մատակարարվող ռուսական գազի սակագնի շուրջ հայ-ռուսական նոր բանակցությունները ուշագրավ ընթացք են ստանում։ Կողմերը կարծես չեն կողմնորոշվում, թե որ մակարդակում պետք է տեղի ունենան բանակցությունները։ Նկատում է կայքը ու հիշեցնելով Մհեր Գրիգորյանի հայտարարությունը, որ ստացել է իր նամակի պատասխանը, որով ռուսական Գազպրոմը պատասխանել է, թե հարցը պահում է իր ուշադրության ներքո եւ որ կոնտակտները հարցի վերաբերյալ կլինեն կառավարական մակարդակով, կայքը ներկայացնում է Մոդեստ Կոլերովի կարծիքը, ըստ որի Գազպրոմն իր այս պատասխանով հարցը տեղափոխել է քաղաքական մակարդակ։ Ըստ վերլուծաբանի Գազպրոմը սիրալիր կերպով անուղղակիորեն պատասխանում է, որ բացառապես տնտեսական, կորպորատիվ կամ գազպրոմյան պատճառներ այս հարցի քննարկման համար չեն տեսնում։ Այդ պատճառով հարցը բարձրացնում է կառավարությունների մակարդակ, որը եւ զբաղվում է տնտեսական քաղաքականության մշակմամբ։ Այսինքն Գազպրոմն ինքն այս հարցը տեղափոխում է քաղաքական մակարդակ։ Նկատել է քաղաքագետը, նշելով, ուղիղ կերպով նախագահի մակարդակ չի կարող տեղափոխվել եւ այս պատասխանը դա չի ենթադրում, բայց կառավարությունների մակարդակը լիովին հասկանալի է եւ նորմալ։ Ըստ նրա, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ակնհայտորեն ցանկանում էր խուսափել ուղիղ անձնական ներգրավվածությունից։
Կայքի դիտարկմանը, թե գազի սակագինը Հայաստանի վարչապետը քննարկել է Ռուսաստանի նախագահի հետ հեռախոսազրույցի ընթացքում, Մոդեստ Կոլերովն ասել է, արարողակարգի համաձայն Փաշինյանը պետք է հարցը քննարկի Ռուսաստանի վարչապետի հետ, այսինքն կառավարությունը շփվում է կառավարության հետ։ Գազպրոմը վերադարձրեց հարցը Փաշինյանի քննարկմանը, ով էլ այդ հարցին նախաձեռնողն է։ Փաշինյանին չհաջողվեց թաքնվել ավելի ցածր մակարդակի կատարողների հետևում։ Դուք մտահղացման հեղինակն եք, դուք էլ վարեք բանակցությունները, նկատել է Կոլերովը։ Պանորամա AM-ի փոխանցմամբ ԱԳՆ մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը պատասխանել է Արցախում կայացած ընտրությունների առնչությամբ Ադրբեջանի արձագանքի վերաբերյալ հարցին, նշելով, որ Ադրբեջանը փորձում է Արցախում մարդու իրավունքների դեմ ուղղված իր արշավին մասնակից դարձնել նաև միջազգային հանրությանը։ Այս նպատակով Ադրբեջանը չի խորշում ընտրությունների վերաբերյալ միջազգային տարբեր արձագանքների խիստ ընտրովի ներկայացումից, նկատել է խոսնակը։ Ադրբեջանը փորձում է չնկատելու տալ այդ նույն արձագանքների առանցքային ուղերձները, որոնք վերաբերում են իր ապագան որոշելու հարցում Արցախի բնակչության դերակատարմանը եւ Արցախում հանրային կյանքի կառավարման տեսակետից ընտրությունների անհրաժեշտությանը, նշել է խոսնակը ու շարունակել։ Մինչդեռ այդ ուղերձները խիստ էական են խաղաղ կարգավորման առաջ մղման համար նպաստավոր պայմաններ ստեղծելու համար։ Մեր տարածաշրջանում ժողովրդի քվեն ստացած նրա կամքն արտահայտող եւ հենց այդ ժողովրդին հաշվետու իշխանությունների ձևավորումը խիստ կարեւոր է հակամարտության վերափոխման եւ ժողովուրդների հաշտեցման համար։ Արցախի ժողովուրդը մարտի 31-ին եւ ապրիլի 14-ին այդ ուղղությամբ կատարել է հերթական քայլը, ասել է Աննա Նաղդալյանը։ Օրագիրը շարունակվում է, ես հիշեցնեմ, մենք հեռավար զրուցում ենք սահմանադրագետ Գոհար Մելոյանի հետ, Տիկին Մելոյան, գիտենք այս իշխանությունները կոռուպցիայի դեմ պայքարը հռչակում են որպես առաջնահերթ նպատակներից մեկը, ուզում եմ անդրադառնանք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեությանը, մասնավորապես բարձրաստիճան պաշտոնատար անձանց հայտարարագրերի մեխանիզմների մշակման խնդրի վերաբերյալ։ Ես գիտեմ, որ ձեր կազմակերպությունը պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնը հարցումներ էր ուղարկել եւ ստացված պատասխանները կարծես այդքան էլ գոհացուցիչ չեն, որովհետեւ հանձնաժողովը հետաձգել է հայտարարագրերի ներկայացման ժամկետը մինչև մայիսի 30-ը, որքան որ ես եմ տեղյակ, այստեղ ինչ խնդիր կա եւ ինչու է այս հարցում հապաղում հանձնաժողովը։ Նախ մի փոքր նախաբան, հանձնաժողովի ընդհանրապես եւ կոռուպցիայի կանխարգելման դեմ ուղղված գործող իշխող ուժի կողմից որդեգրված քաղաքականության վերաբերյալ, ինչպես գիտենք, առաջին իսկ օրերից, երբ ձևավորվեց տվյալ իշխանությունը, մեծամասնություն կազմելով եւ գործադիր եւ օրենսդիր իշխանությունը, բացարձակ մեծամասնություն կարելի ասել, իրենց հռչակած քաղաքականության հիմնական ուղղություններից էր կոռուպցիայի դեմ պայքարը, այսինքն կոռուպցիայի կանխարգելումը եւ մեր օրենսդրությամբ նախատեսված հիմնական գործառույթների լայն շրջանակ այդ բնագավառում ունեցող մարմիններից մեկը ստեղծված ինքնավար մարմինն է, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, նախկինում հայտնի որպես էթիկայի հանձնաժողով։ Պետք է նշել, որ այս համանուն օրենքը կոռուպցիայի կանխարգելման մասին 18 թվականին էր ընդունվել եւ բավականին անհամեմատլային լիազորությունների շրջանակ էր արդեն նախատեսում այս հանձնաժողովի համար, սակայն ի սկզբանե խնդիրներ ծագեցին, նախ 7-րդ գումարման ազգային ժողովը ձևավորելուց հետո բավական երկար ժամանակահատված չէր կարողանում ձևավորել օրենքով սահմանված ընթացակարգով այդ մարմինը։ Արդյունքում մոտին ամիս ձևավորվելուց հետո կատարվեցին օրենսդրական փոփոխություններ, հաշվի չառնելով միջազգային չափանիշները, քանի որ այն ժամանակ նախատեսված էր հանձնաժողովի ձևավորման համար հատուկ ընթացակարգ միջազգային չափորոշիչների հիման վրա, երբ պետք է այդ process-ի համար ստեղծվեր հատուկ հանձնաժողով, պետք է այդտեղ ներգրաված լինեն քաղաքասարակության ներկայացուցիչներ, բացի պետական մարմինների ներկայացուցիչներից, այնուհետ
Սակայն համարելով դա բավական բարդ process, բավականին հեշտացրեցին հաշվի չառնելով միջազգային պահանջները եւ արդյունքում հոկտեմբեր ամսին այս մարմինը ձևավորվեց ի վերջո եւ մարմինն ուներ արդեն կոնկրետ օրենքով սահմանված այդ փաթեթով, օրենսդրական փոփոխությունների օրենքով վերջնաժամկետներ սահմանվեցին մարմնի համար, որոնցից էր այդ թվում մարտի 31-ը, երբ պետք է համապատասխան կարգերը արդեն ներկայացված լինեն, սահմանված լինեն տարեկան հայտարարագրերի ներկայացման, ընթացիկ հայտարարագրերի պաշտոնի ստանձնման կամ դադարեցման ներկայացման, որպեսզի քանի որ սա կարելի է ասել կոռուպցիայի դեմ պայքարի կարևորագույն մեխանիզմներից մեկն է հայտարարագրման ինստիտուտը։ Եթե անդրադառնանք այդքան բազմաչարչար բազմաքննարկված վեթինգի ինստիտուտին, ամբողջ աշխարհում այդ վեթինգի իրականացման, որպես տարերից մեխանիզմներից մեկն է համարվում հենց հայտարարագրման ինստիտուտը։ Նույն Վենետիկի հանձնաժողովը իր հայտարարությունների զեկույցներից մեկում Հայաստանի Հանրապետության հետ կապված նշել էր, որ գործընկերային հարաբերությունների ընթացքում քննարկելով ներկայացված դատական օրենսգիր համանդրական օրենքի եւ կից նախագծերի փաթեթը իրենք առաջարկել էին այդ այսպես կոչված վեթինգ ինստիտուտը իմպլեմենտացնել Հայաստանի Հանրապետությունում ավելի հզորացնելով հայտարարագրման ինստիտուտը, ինչպես նաեւ պաշտոնատար անձանց պատասխանատվության ենթարկելու կարգը։ Տիկին Մելան, ունենք ժամկետների հետաձգում, թե նաև չունենք հստակ մեխանիզմներ, որոնց միջոցով պիտի այդ ամենը իրականացվի եւ այստեղ խնդրեմը որն է, ինչու չեն մշակվում այդ մեխանիզմները։ Խնդիրը այն է, ոչ թե ունենք ժամկետների հետաձգում ուղղակի, այլ ունենք թույլ տված օրենքի խախտում։ Ժամկետների հետաձգումը օրենքի խախտմամբ է տեղի ունեցել, ինչպես տեսեք, հանրային ծառայության մասին օրենքը, այսինքն ընթացակարգերը պետք է մշակված լինեին մինչև փետրվար ամսվա վերջ եւ մինչև մարտի 31-ը արդեն այդ հայտարարագրում ներկայացնող պաշտոնատար անձիկ պետք է հնարավորություն ունենային լրացնելու, իրենց պարտականությունը օրենքով նախատեսված կատարելու եւ մինչեւ մարտի 31-ը իրենց տարեկան հայտարարագրերը ներկայացնելու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ռեեստրը։ Ինչ է տեղի ունեցել։ Մենք հարցումներով պարբերաբար դիմեցինք, որովհետև քանի որ հենց այս մարմինն է, որպես հիմնական ցուցիչ կոռուպցիայի դեռևս կոռուպցիայի կանխարգելման դեմ հանդիսանում մեր երկրում, փորձում ենք այս մարմնի գործունեության հետևելով տեսնել, թե ինչպես է կառավարությունը իրացնում իր պարտականությունները եւ հռչակած քաղաքականությունը ինչպես է կյանքի կոչում կոռուպցիայի դեմ պայքարի եւ բավականին երկարաժամկետ անգամ կայքը գործարկված չէր մինչև մարտ ամիսը։ Մենք այդ նպատակով դիմում ենք հանձնաժողովին ամբողջական տեղեկատվությունը ամբողջականացնելու միտումով եւ կոմիտե ըստ էության եթե միտում կար, չէին ակտներով է, որ անկախ հայտարարություններից, որ կապահովեն մեխանիզմները եւ կապահովի ինստիտուտի իրացում մինչեւ մարտի 31-ը, այնուամենայնիվ դա տեղի չունեցավ եւ հայտարարությամբ հանդես եկավ հանձնաժողովը, որ հայտարարագրերի ժամկետը լրացման հետաձգում են մինչև մայիսի 31 եւ պաշտոնատար անձինք պատասխանատվության չեն ենթարկվի, եթե այդ ժամկետում լրացնեն իրենց հայտարարագրերը։ Սակայն որևէ օրենսդրական փոփոխություն, օրենքում փոփոխություն տեղի չի ունեցել, այսինքն մարմինը իրավունք չուներ, իր որոշմամբ կամ անգամ որոշում ըստ մեր դիմումների արկա չի այդպիսի որոշում, սուտ իր հայտարարությամբ, իր պաշտոնական կայքեջում իրավասու չէ նմանաբնույթ օրենքով նախատեսված ժամկետ փոփոխել։ Այսինքն կամայական է ժամկետը փոխվելու, ստացվում է, որ փաստացի, եթե օրենքով փոփոխություն չի արվել, բոլոր պաշտոնյաները, ովքեր չեն ներկայացրել այդ հայտարարագրերը, փաստորեն խախտում են օրենքի պահանջը։ Ես ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եք հասկանում, այնպես է ստացվում, եթե ամփոփում ենք այս ամենը, որ մարմինը, ինքնավար մարմինը կոռուպցիայի դեմ պայքարում այսպիսի կարևորագույն բնագավառում կամայական որոշում է թույլ տվել, օրենքի խախտում է արձանագրված հենց այս պահին։
Եվ դեռևս չկա որևէ իրավական հիմք, որը թույլ կտար նրանց այս ժամկետը երկարաձգելու եւ ըստ էության պաշտոնատար անձանց կարելի է ամեն դեպքում պաշտոնատար անձինք էլ անկախ իրենց կամքից պետք է նրանց համար այս մարմինը ապահովել այդ ընթացակարգերի ձևավորումը եւ մեխանիզմի ներդրումը, որպեսզի ի վիճակի լինեին լրացնելու հայտարարագրերը, բայց ամեն դեպքում ստացվում է եւ մարմնի կողմից է օրենքի խախտում տեղի ունեցել եւ արդյունքում կարելի է ասել, որ այս ամբողջ սուբյեկտային շրջանակը, որը բավականին լայն է, կարող է եւ վարչական եւ քրեական պատասխանատվության սուբյեկտ հանդիսանալ արդյունքում։ Իսկ ձեր կարծիքով ո՞րն է պատճառը ստեղծված իրավիճակի, գուցե մարմինը չունի մարդկային համապատասխան ռեսուրսներ կամ գուցե տեխնիկական են պատճառները, դուք տեղյակ եք խնդրի էությունը ինչու՞մն է։ Տեղյակ չեմ, բայց իրավիճակը շատ մտահոգիչ չէ, որովհետև այսպիսի ամփոփ վերաբերմունք Հայաստանի Հանրապետության օրենսդրության նկատմամբ հատկապես այս բնագավառում, երբ ինչպես նշեցինք, կոռուպցիայի կանխարգելումը հռչակված է առաջնահերթություններից գործող իշխանության, անթույլատրել է, երբ ընդհանրապես այսպիսի ձևական, ընդհանրապես ընթացակարգերի ապահովման տեսանկյունից թույլ են դրվում օրենքների խախտումներ, բոլոր հնարավորությունը առկա էր, հնարավոր էր նախագծերով հանդես գալ, եթե այդպիսի խնդիրներ առկա չէին հասցնում ժամկետը օրենքով երկարացնել, մենք արդեն բազմիցս ականատես ենք եղել այդ հաճախ պրակտիկային արտահերթ նիստեր հրավիրելու եւ մի շարք օրենքներ ընդունելու, այս դեպքում եւս հնարավոր էր այդ գործիքակազմից օգտվել, ամեն դեպքում կարելի է ասել սա կրկին իրավական պետության ոչ հարիր գործելավոճ է, հատկապես այն պարագայում, երբ խոսքը այսպիսի կարևորագույն հանրության ուշադրության կենտրոնում գտնվող հարցի շուրջ է, որովհետեւ նույն այդ հայտարարագրերի ինստիտուտի ճշգրիտ իմպլեմենտացիայի շնորհիվ է հնարավոր ապահովել այս հռչակված սկզբունքները, կանխարգելել կոռուպցիան, համապատասխան պաշտոնատար անձանց պատասխանատվության ենթարկել, ինչպես նաև օրինակ մենք հասարակությունը մինչ այժմ զրկված ենք եղել, ես անգամ ընթացքում այսպիսի իրավիճակ եղավ, երբ արդարադատության նախարարությունն էր հանդես եկել ծանոթմամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեության ընթացակարգի վերաբերյալ, նշելով օրինակ, երբ ինչպես պետք է հայտարարագիր լրացնեն պաշտոն ստանձնած կամ պաշտոն դադարեցնող պաշտոնատար անձին, այս դեպքում եւս խնդիր էր, որովհետեւ առկա ինքնավար մարմին, որը երեք ճյուղերից որևէ մեկի մեջ չի մտնում եւ գործադիր իշխանությունը հանդես է գալի դրա գործունեության վերաբերյալ մասնեցող ընթացակարգային ծանոթմամբ։ Հասկանալի է, Տիկին Մելոյան, եւ մոտ 3 րոպե ժամանակ ունենք, կուզեմ անդրադառնանք ապօրինի գույքի բռնականցման մասին օրենքին, որը օրերս ընդունվեց խորհրդարանի կողմից, սա եւս ներկայացվում է կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում, բայց մասնագիտական շրջանակները կարծես լավատես չեն ու խնդիրներ են տեսնում, ինչու՞մն է խնդրեմը։ Տեսեք, ես ընդհանրապես ինչի մասին խոսեցինք, հենց նոր նախորդիվ շատ հատկանշական է, որ կրկին գործիքակազմերից մեկի մասին խոսեցինք, կոռուպցիայի դեմ պայքարի, որը իշխող ուժը չի կարողանում անգամ այդ բարձրագույն մեխանիզմները ճշգրիտ օրենքով սահմանված կարգով ապահովել, այս դեպքում արդեն լրիվ նոր ինստիտուտի հետ գործ ունենք, խոսքը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման մասին է, բնականաբար սա մեր խորհուրդ է, մեր իրավական մեր օրենսդրությանը Հայաստանի Հանրապետության, ընդհանրապես այս ինստիտուտը ծագել է անգլոսաքսոնական պետություններից, այնուհետև նոր իմպլեմենտացվել է նաև ռոմանա-գերմանական համակարգում եւ ամբողջովին նոր համակարգ ենք ներդնում մեր օրենսդրության մեջ, հենց ուշագրավ է, որ ընդհանրապես այս process-ի հիմքել են հանդիսանալու հայտարարագրերի ուսումնասիրությունը եւ նույն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը այստեղ առանցքային դեր ունի, ընթացակարգերի ապահովման համար, սակայն ճիշտ է բավականին անհամեմատ պետք է ողջունել նախագծի հեղինակներին, որ նախագիծը
իր սկզբնական եւ վերջնական ընդունված տարբերակի համեմատությամբ բավականին բարեփոխվել է, մի շարք թերություններ վերացվել են, մի շարք կարևորագույն դրույթներ են ներմուծել, օրինակ բարեխիղճ ձեռքբերողի դրույթը, դա այն իրավիճակն է, երբ անձը չէր կարող տեղյակ լինել տվյալ գույքի ապօրինի ծագման վերաբերյալ, եւ տվյալ իրավիճակում կարող ենք ասել ամեն դեպքում, իմ կարծիքով որոշ խնդիրներ ի հայտ են գալու, առաջին հերթին, խնդրահարույցը լինելու է ըստ իս, ինչպես արդեն նախորդից ներկայացրեցի ականատեսական կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի պարագայում, դա իրավակիրառ պրակտիկան է լինելու։ Այս ամբողջ համակարգի ներդրումը մեր իրավական համակարգում, դրա կիրառումը, փորձեմ արագ առաջանալ շատ վտանգավոր ըստ իս սահմանագիծ կա եւ դյութիչ սահմանագիծ կա, որպեսզի չփորձեն կիրառող մարմինները այս տեսեք ինչ է, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը, դա քաղաքացիական վարույթով իրականացվող պրոցես է, երբ մեղքի անմեղության կանխավարկած այլ ձև է մեկնաբանում, անձն է պարտավոր մեղավորության կանխավարկած իր սեփականություն հանդիսացող գույքը, այստեղ շատ նուրբ սահմանագիծ կա, որպեսզի չփորձեն այդ իրավակիրառ մարմինները մի շարք դեպքերում քրեական վարույթներին այլընտրանք դարձնել այս վարույթը, քանի որ իրենց համար մի քանի անգամ հեշտ է լինելու, այս վարույթով անձանց գույքին անդրադառնալը, այս դեպքում եթե օրինակ քրեական վարույթում կա անմեղության կանխավարկածը եւ մեղադրական բեռը ամբողջությամբ կրում է մեղադրող կողմը, այստեղ բնականաբար իրենց համար ավելի հեշտացված ընթացակարգ է, որոշակիորեն կարելի է ասել հետագայում, իրավակիրառ պրակտիկայի ընթացքում իմ գնահատմամբ եւ սահմանադրական դատանի եւ մարդու իրավունքների եվրոպական դատանի քննության առարկա կդառնա կրկին իրավական որոշակիության տեսանկյունից այս խնդիրը օրենքի հետադարձության տեսանկյունից, քանի որ տեսեք այժմ հիմնականում օրինակ եթե նախկին 10 տարիների ընթացքում է իրականացում անձանց նկատմամբ տվյալ ինստիտուտի կիրառումը, ունենք իրավիճակ, երբ օրինակ միայն 17 թվականից է մեր երկրում ներմուծվել որոշակի հանցատեսակներ, օրինակ քրեականացված հանցատեսակներ, նույն հայտարարագրման ինստիտուտի հետ կապված, այսինքն վատթարացնող, ըստ էության սա ստեղծվելու է արդյունքում իրավիճակ, երբ անձը արդարացիորեն չէր կարող կանխատեսել, օրինակ նախկինում, որ իր նկատմամբ նախ այդպիսի քրեական հանցակազմ է նախատեսվելու եւ այս ինստիտուտը կիրառվելու է եւ բնականաբար սա ինչքան էլ որ հեղինակները պնդում են վերելով խաղում կատարելով մի շարք մի այդ որոշումների ամեն դեպքում իրավակիրառ պրակտիկայում ես գտնում եմ, որ հնարավոր են որոշակի խնդիրների ծագումներ, բացի այդ հիմնական ստորաբաժանումը, որ զբաղվելու է ապօրինի ծագման գույքով, դա դատախազությունն է ստեղծվելու, իսկ սահմանադրությունը մեր նախատեսում է, որ դատախազությունը կարող է միայն բացառիկ դեպքերում եւ կարգով պետական շահերի պաշտպանության հայց ներկայացնել։ Եվ մենք արդեն իսկ ունենք համանուն ստորաբաժանում դատախազությունում, այդ արդեն ստացվում է այնպիսի իրավիճակ, երբ այդ բացառիկությունը այս լիազորության դատախազության վերանում է, այստեղ որոշակիորեն եւս կարելի է մասնագիտական տեսանկյունից քննարկել դատախազության տվյալ լիազորության ստանձնման սահմանադրականության հարցը, սրանք իհարկե տեսական խնդիրներ են, որոնց կարծում եմ դեռևս այս օրենքի իմպլեմենտացիայից հետո բավականին շատ կանդրադառնանք, բայց արդեն իսկ նախադրյալները տեսնելով ինչ ունենք մինչ օրս, օրենքներ են մի շարք ընդունվում, բայց դրանց իմպլեմենտացիայի հետ կապված լրջագույն խնդիրներ են ծագում, մենք դեռևս կարծում եմ շատ կանդրադառնանք հետևանքներին։ Հասկանալի է, շնորհակալ եմ մեկնաբանության համար Տիկին Մելոյան, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, իսկ ես հաղորդումը եզրափակեմ ներկայացնելով կորոնավիրուսի վերաբերյալ վերջին թարմ տվյալները։ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ Facebook-յան էջով տեղեկացրել է, որ այսօր իրականացվել է 1003 թեստ եւ ունենք վարակման նոր 47 դեպք եւ ցավոք եւս մեկ մահվան դեպք, այսպիսով Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր
ընդհանուր թիվը կազմել է 1248, իսկ մահվան դեպքերը 20-ն են։ Օրագիրն այսօր այսպիսին էր, առողջ եղեք։